Chers amis, chers frères et sœurs, que le Seigneur continue à nous bénir. Քուր եղբայրներ, սիրելի բարեկամներ, շարունակենք եւ թող որ Աստծո անունը բարձրացվի։ C'est vrai que j'ai eu l'occasion dans mon service pour Dieu de prêcher dans de nombreuses églises à travers le monde. Ճիշտ է, որ իմ ծառայության մեջ շատ եկեղեցիներ, աշխարհի շատ եկեղեցիներ կարողացել եմ ծառայել, Աստծո խոսքը խոսել։ Et en même temps, je reconnais que j'ai eu peu l'occasion d'être à Arnouville, bien que ce soit pas très loin d'ici du Moulineau. Եվ պետք է միևնույն ժամանակ ասեմ, որ ճիշտ է, այս եկեղեցի մեջ շատ անգամ չեմ եղել, չնայած այն բանին, որ շատ հեռու չէի Սիլիմուլինոից։ Mais je sais que vous êtes là et je sais que le Seigneur est fidèle. Բայց գիտեմ, որ դուք ներկա եք եւ Տերը հավատարիմ է։ Et je sais que le Seigneur continue de vous bénir. Իսկ գիտեմ, որ Տերը շարունակում է ձեզ օրհնել։ C'est très touchant aussi de vous voir chanter en arménien. Շատ դուրեկան է հաճելի, որ տեսնում եմ դուք հայերեն լեզվով երգում եք, փառաբանում եք Աստծուն։ Et heureusement que notre Seigneur comprend toutes les langues. Փառք Աստծո, որ մեր Աստված բոլոր լեզուները հասկանում է։ Et ce qui est merveilleux, c'est que le Seigneur, non seulement il comprend lorsque nous lui parlons, Այն հետաքրիր, որ ոչ միայն Տերը հասկանում է, երբ որ իրեն խոսում ենք, mais Dieu comprend même ce qu'on n'exprime pas. Տերը նաև հասկանում է այն, ինչ որ չենք ասում։ Il comprend ce qu'il y a dans notre cœur, dans notre esprit. Նա հասկանում է ինչ է կատարվում մեր մտքի սրտի մեջ։ Et nous comprenons que nous avons un Dieu merveilleux. Եվ մենք հասկանում ենք, որ մենք յուրահատուկ սքանչելի Աստված ունենք։ Alors hier, nous avons eu l'occasion de parler des 100 ans de l'Église évangélique arménienne en France. Երեք ուրեմն մենք հնարավորություն ունեցանք խոսելու հայ ավետարանական եկեղեցիների մասին Ֆրանսիայի մեջ։ Également de parler de l'Église évangélique arménienne à Arnouville. Խոսեցինք նաև Արնուվիլի հայ ավետարանական եկեղեցու մասին։ Nous avons rappelé que le peuple arménien, depuis 1700 ans officiellement, a reconnu le christianisme comme la religion de l'État arménien. Հիշեցինք նաև, որ արդեն 1700 տարի ի վեր հայ ժողովուրդը ընդունել է քրիստոնեությունը որպես պետական կրոն։ Et comment le Seigneur, au cours du 19e siècle, parmi les Arméniens qui habitaient dans la Turquie d'aujourd'hui, Եվ ինչպես Տերը ուրեմն այն հայերի միջոցով 19-րդ դարից սկսած այն հայերի միջոցով որ Թուրքիայում են ապրում et les Arméniens qui habitaient dans l'est de la Turquie d'aujourd'hui, qui sont les anciens territoires arméniens, Եվ այն ուրեմն թաղամասերում որտեղ այսօրադրությամբ արդեն հայերին չի պատկանում, բայց այն ժամանակ հայերն այդտեղ էին, comment le Seigneur a donné un réveil spirituel à ces Arméniens, արդուն տվեց հոգևոր քրիստոնյա հայ ժողովրդի միջոցով, un souci de lire la parole de Dieu, մտահոգություն որ կարդան Աստծո խոսքը, un souci de prier, աղոթեն, de passer par la nouvelle naissance, վերստին ծնունդի մասին խոսեց, դրվեց մարդկանց սրտերի մեջ et de témoigner. եւ վկայել։ Et aujourd'hui, nous voulons lire dans la parole de Dieu un texte qui va nous faire du bien. Եվ այսօր պետք է մի խոսք կարդանք Աստծո խոսքի մեջ, որ համոզված եմ մեզ պետք է օրհնված լինի, օրհնություն լինի։ C'est dans le livre de l'Ecclésiaste, Ժողովող գրքից պետք է կարդանք au chapitre 1er. առաջի գլուխ, Et je vais juste poser une question. մի հարց պետք է տամ։ Est-ce que parmi nous, il y a des personnes qui ont déjà lu tout le livre de l'Ecclésiaste? Կան մեր մեջ մարդիկ, որ ժողովող գիրքը ամբողջովին կարդացել են։ Et je ne demande pas aux personnes qui ne l'ont pas lu, Եվ չպետք է հարցնեմ այն մարդկանց, ովքեր չեն կարդացել, mais je vous encourage dans les jours qui viennent à ouvrir votre Bible et de lire le livre de l'Ecclésiaste. բայց ես ձեզ քաջալերում եմ, որպեսզի ամբողջովին ժողովող գիրքը կարդաք։ Alors ce livre de l'Ecclésiaste a été écrit par Salomon. Ժողովող գիրքը ուրեմն գրվել է Սողոմոն արքայի միջոցով, թագավորի միջոցով։ Et nous voulons lire ce premier chapitre qui a 18 versets. 18 խոսքեր ունի։ Parole de l'Ecclésiaste, fils de David, roi de Jérusalem. Vanité des vanités, dit l'Ecclésiaste, vanité des vanités, tout est vanité. Quel avantage revient-il à l'homme de toute la peine qu'il se donne sous le soleil?
Une génération s'en va, une autre vient, et la terre subsiste toujours. Le soleil se lève, le soleil se couche. Il soupire après le lieu d'où il se lève de nouveau. Le vent se dirige vers le midi, tourne vers le nord, puis il tourne encore et reprend les mêmes circuits. Tous les fleuves vont à la mer, et la mer n'est point remplie. Il continue à aller vers le lieu où il se dirige. Toutes choses sont en travail au-delà de ce qu'on peut dire. L'œil ne se rassasie pas de voir, et l'oreille ne se lasse pas d'entendre. Ce qui a été, c'est ce qui sera, et ce qui s'est fait, c'est ce qui se fera. Il n'y a rien de nouveau sous le soleil. S'il est une chose dont on dise « Vois ceci, c'est nouveau », cette chose existait déjà dans les siècles qui nous ont précédés. On ne se souvient pas de ce qui est ancien, et ce qui arrivera dans la suite ne laissera pas de souvenir chez ceux qui vivront plus tard. Moi, l'Ecclésiaste, j'ai été roi d'Israël à Jérusalem. J'ai appliqué mon cœur à rechercher et à sonder par la sagesse tout ce qui se fait sous les cieux. C'est là une occupation pénible à laquelle Dieu soumet les fils de l'homme. J'ai vu tout ce qui se fait sous le soleil, et voici, tout est vanité et poursuite du vent. Ce qui est courbé ne peut se redresser, et ce qui manque ne peut être compté. J'ai dit à mon cœur, voici, j'ai grandi et surpassé en sagesse tous ceux qui ont dominé avant moi sur Jérusalem, et mon cœur a vu beaucoup de sagesse et de science. J'ai appliqué mon cœur à connaître la sagesse et à connaître la sottise et la folie. J'ai compris que cela aussi, c'est la poursuite du vent. Car avec beaucoup de sagesse, on a beaucoup de chagrin, et celui qui augmente sa science augmente sa douleur. Que le Seigneur bénisse sa parole. Թող որ Աստված օրհնի իր խոսքը հայերենով հուսամ կարդացիք, չպետք է կարդամ։ Շարունակենք։ Ce matin, nous voulons parler de la vanité. Այս առավոտ կուզենամ խոսել այն մասին, որ ինչ որտեղ ուջ է, ունայն է։ Et le texte nous le dit dès le début, vanité des vanités, tout est vanité. Եվ խոսքը, որ կարդում ենք, տեսնում ենք, որ ասում է ունայնություն է, ամեն բան ունայնություն է։ Alors quand on entend cela, on peut se dire, ah, les autres, quelle vanité dans leur vie. Երբ որ կարդում ենք այդ բան տեսնում ենք, ասում ենք մյուսներին նայելով, ունայնություն է։ Et si je me posais la question ce matin, et moi, par rapport à la vanité? Իսկ եթե ես ինքս ինձ հարց տամ վերաբերյալ ուրեմն ունայնության վերաբերյալ։ Alors le roi Salomon essaie de nous expliquer ce que cela veut dire, cette Սողոմոն թագավորը vanité. փորձում է նույն ձևով խոսել, մտածել, Parce qu'en réalité, l'homme se donne beaucoup de peine. որովհետև իրականում մարդը շատ ջանքեր է թափում։ Les générations viennent et partent et se succèdent. Սերունդները գալիս են, անցնում են հերթականությամբ։ La nature suit son cours. Բնությունը իր ընթացքն ունի։ Le soleil, les vents, les mers. Արևը, քամիները, ծովերը։ Et voici que nous ne sommes jamais rassasiés. Եվ ահա մենք ընդհանրապես բավարարված չենք։ Et il y a cette parole au verset 9 qui nous dit 9-րդ խոսքը, որ մեզ ասում է. Il n'y a rien de nouveau sous le soleil. Արեգակի տակ նոր բան չկա։ Alors les plus jeunes et les enfants et les ados vont nous dire c'est pas vrai. Երիտասարդները, փոքրերը կարող են ասեն դա ճիշտ չէ։ Ils vont sortir leurs jeux électroniques. Էլեկտրոնիկ խաղերը պետք է հանեն։ Et les enfants, les jeunes comme les adultes, nous allons sortir notre téléphone portable, Հետո մենք հեռախոսները պետք է մենք հանենք, չէ։ nos ordinateurs, Մեր համակարգիչները, et nous allons dire quel progrès. եւ մենք կարող ենք ասել, այս ինչ առաջ են տած։ Mais la parole, ce n'est pas de cela qu'elle parle. Բայց Աստծո խոսքը միայն այս մասին չի խոսում։ Alors,
Salomon, nous l'avons dit, il est le roi à Jérusalem. Ուրեմն Սողոմոն թագավորը Երուսաղեմում թագավոր է։ Et c'est un roi qui est sage, c'est un roi qui est intelligent. Նա մի թագավոր է շատ իմաստուն, խելացի։ Il a essayé de faire une étude de cette situation. Նա փորձել է ինչ-որ ուսումնասիրի այս հարցը։ Il a fait une sorte de recherche, Նա փնտրումներ է արել։ comme si un étudiant à l'université faisait une licence, une maîtrise, un doctorat sur un sujet précis. Ինչպես մի կարելի է ասել ուսանող ինչ-որ մի ուսմունք փնտրում իր համալսարանական, այսինքն ուսանողական տարիներին պետք է փնտրումն անի։ Donc il fait une analyse de ce qui se passe et de ce qui existe. Եվ նա փորձում է հասկանալ ինչ-որտեղ թե ինչ է եղել, ինչ կա եւ ինչ պետք է լինի։ N'oublions pas, c'est un homme sage. Չմոռանանք, որ իմաստուն մարդու մասին է խոսքը գնում։ La sagesse. Իմաստություն։ Vous savez, dans des familles ou dans les églises ou dans la société, Գիտեք, ընտանիքների մեջ, եկեղեցիների մեջ կամ հասարակության մեջ il nous arrive parfois de dire cette personne, c'est une personne sage. երբեմն մենք կարող ենք ասել, որ այս մարդը իմաստուն մարդ է։ Que la personne soit dans la foi chrétienne ou pas, il y a des gens comme ça qui ont une sagesse. Այդ մարդիկ քրիստոնյա լինեն կամ հավատքի մեջ լինեն, թե չէ, կարող ենք հասկանալ, տեսնել, որ այդ մարդիկ իմաստություն ունեն։ Salomon, il est sage et il nous dit la chose suivante. Սողոմոն թագավորում են իմաստուն է եւ այս հետեւյալ բաներն է ասում մեզ։ Tout est vanité et poursuite du vent. Ամեն բան ունայնություն է եւ ամեն ինչ ունայնություն է։ C'est un petit peu sévère comme analyse. Դա կարելի է ասել մի քիչ դաժան է, չէ՞։ Nous, on aimerait dire, mais il y a beaucoup de choses qui sont bien dans le monde. Բայց մենք կարող ենք ասել շատ լավ բաներ կա Il y աշխարհի a մեջ։ beaucoup de choses qui sont bien dans ma vie. Իմ կյանքի մեջ շատ լավ բաներ կան։ On va pas tout jeter à l'eau quand même. Ամեն ինչ որ չեն կարող գցել ջրի մեջ, թափել։ Dans son analyse, il dit, ce qui est courbé ne peut se redresser. Իր մտքի մեջ նա ասում է ինչը որ կռացած է հնարավոր չէ ոտքի կանգնեցնել։ Alors, on pourrait dire, c'est une forme de fatalisme. Ինչ որտեղ կարող ենք ասել դա ճակատագրական մոտեցում է։ Vous savez, c'est quand on se dit, c'est écrit, Մենք երբեմն ասում ենք գրված էր ճակատին։ ça va se faire, Դա պետք է լիներ։ que je le veuille ou non, eh bien ça va se faire. Ես ուզեմ, չուզեմ, այդպես պետք է լիներ։ Alors c'est dangereux de penser comme ça, Գիտեք, շատ վտանգավոր է այդպես մտածել։ surtout si on est croyant chrétien. Ավելի շատ երբ որ մենք քրիստոնյա ենք, երբ որ հավատացյալ ենք։ Si le Christ est dans ma vie, je ne peux pas dire comme ça, eh bien oui, c'est fatal, ça va se faire, j'y peux rien. Եթե ես քրիստոնյա եմ, եթե ես Քրիստոսին եմ հետևում, չեմ կարող այդ բառերն ասել, այո, կլինի, այդպես պետք է լիներ։ Maintenant, c'est différent quand on dit Dieu sait tout. Բայց տարբերությունը այն է, երբ որ մենք կասենք Աստված ամեն բան գիտի։ Et quand je suis convaincu que Dieu non seulement sait ce qui se passe maintenant, mais il sait pour toi et pour moi ce qui va se passer dans les jours qui viennent. Եվ նաև այն է տարբերությունը, երբ որ մենք գիտենք, որ Աստված գիտի ամեն բան մեր կյանքի մեջ այսօր եւ թե մի քանի օր հետո ինչ պետք է լինի։ Quelque part, oui, c'est écrit dans le livre de Dieu. Ինչ որտեղ Աստծո գրքի մեջ գրված է։ Mais en même temps, Dieu nous laisse libres. Բայց ամեն դեպքում Աստված մեզ ազատ է թողնում։ C'est nous qui décidons ce qui va être écrit dans le livre, Մենք ինչ որտեղ ընտրություն ունենք en bien ou en mal. անելու ասելու թե ինչ պետք է շարունակվի գրվելու Et je այդ ne peux գրքի pas մեջ։ rejeter la faute sur les autres. Թե բարին, թե չարը։ Եվ չեմ ուզում մարդկանց վրա ինչ որ մեղքը գցեմ։ Et bien sûr, je ne vais pas rejeter la faute sur Dieu. Իրականապես չեմ ուզում թե մարդկանց վրա մեղքը գցեմ, թե Աստծո վրա մեղքը Parce գցեմ։ que Ոչ, Dieu, il est bon. որովհետև Աստված բարի է։ Dieu est amour. Աստված սեր է։ Et il y a des gens des fois qui disent, oui, mais si Dieu sait tout à l'avance, donc moi je n'ai rien à faire, puisque les choses, elles sont déjà écrites. Եվ երբեմն մարդիկ կասեն, եթե Աստված ամեն բան գիտի, ամեն բան գրել է, էլ ինչ ունեմ ես անելու, որովհետև չեմ կարող ինչ որ մի բան փոփոխեմ։
Moi, ça ne me gêne pas que Dieu sache tout. Գիտեք, ինձ չի խանգարում այն փաստը, որ Աստված ամեն բան գիտի։ Au contraire, ça me rassure. Հակառակը դրան դա ինձ ավելի շատ վստահություն է ներշնչում։ Parce que prenons le problème en sens inverse. Քանի որ եթե հակառակ ձև վերցնենք այս բանը, Si Dieu ne sait pas ce qui va se passer dans ce monde, եթե Աստված չգիտենար, թե ինչ պետք է լիներ այս si Dieu ne երկրում, sait pas ce qui va se passer dans ta vie et dans ma vie, եթե Աստված չգիտենար, թե ինչ պետք է լինի քո կյանքի մեջ, իմ կյանքի մեջ, quel drôle de Dieu. ինչպեսի Աստված կլիներ։ Un Dieu qui ne maîtrise rien, Տարօրինակ Աստված կլիներ, որ amեն բան չի կառավարում, un Dieu qui maîtrise seulement ce qui s'est passé avant, Աստված, որ միայն կարող է ուղղակի գիտենալ, թե ինչ որ անցյալում է կատարվել, moi je ne veux pas croire un tel Dieu. ես այսպիսի Աստուն չեմ ուզում հավատալ։ Oui, Dieu sait tout ce qui va se passer pour toi et pour moi dans les jours qui viennent. Այո, Աստված գիտի, թե ինչ պետք է լինի քո կյանքի, իմ կյանքի մեջ, ապագայում։ Et en même temps, ça me rappelle que nous avons un grand Dieu. Բայց միևնույն ժամանակ հիշեցնեմ, որ մենք մեծ զորավոր Աստված ունենք։ Alors le fatalisme, Ուրեմն ճակատագրությունը, et puis le fait que les uns et les autres, parfois, nous essayons, comment dire, nous essayons d'être cool par rapport à nous-mêmes, même quand on se trompe. Դրանից հետո կարելի է ասել, չէ՞ շարունակենք միտքը, երբեմն մարդիկ կան իրենք իրենց հետ շատ այսպես ասած ազատ են կամ լավ են ընդունում իրենց Et quand on essaie de trouver toujours des raisons, quand Et on a évidemment- fait ceci, quand on a fait cela, quand c'est pas très bien, Երբ որ սխալներ են թույլ տալիս, ասինքն մարդիկ երբ որ սխալներ են թույլ տալիս, երբեմն իրենք իրենց ներողամիտ են, լավ են վերաբերվում, կարելի ասել, qu'est-ce qui se passe à la conversion quand j'accepte Jésus-Christ dans ma vie? եւ փնտրում են իրենք իրենց ներողություններ, բայց երբ որ գալիս ենք Աստծո առաջ, երբ որ ապաշխարության պահին ենք, շեմին ենք գալիս, Qu'est-ce qu'il change dans ma vie? ինչ է փոխվում իմ կյանքի մեջ այդ ժամանակ։ Je me souviens dans mon ministère d'avoir rencontré une personne qui était très consacrée à l'œuvre de Dieu. Ես հիշում եմ մի մարդու, որ ամբողջովին տրված էր Աստծո գործի ծառայության համար, Mais quand on faisait des rencontres de responsables pour voir comment faire avancer l'œuvre de Dieu, բայց երբ որ հանդիպումներ ունենք, ուրեմն մեծերով, պատասխանատուներով հավաքում են, որպեսզի Աստծո, ուրեմն Թագավորության Աստծո եկեղեցին առաջ տանենք, quand on étudiait certains programmes, certaines actions à faire pour l'avenir, երբ որ ինչ որ մի ծրագրեր ենք ուսումնասիրում, ինչ որ մի բաներ ենք կազմակերպում, vous savez, dans toute l'Église, il y a des groupes qui travaillent de Բոլոր- responsables. բոլոր եկեղեցիների մեջ կան պատասխանատուներ, կան մարդիկ, հավաքում են, մտածում են, նստում են, ծրագրեր են Et գրում, je suis շահադրում sûr են։ qu'ici à Arnaudville, avec le pasteur, il y a des personnes qui se retrouvent à différents niveaux pour réfléchir, penser, organiser. Եվ ես համոզված եմ, որ այստեղ էլ Արնուվիլ եկեղեցու մեջ, այստեղ էլ մարդիկ հավաքում են, նստում են, մտածում են, գրում են, Et c'est très bien. կազմակերպում են եւ դա շատ լավ է։ Et donc, il y avait en tous les cas une personne, une fois, qui, dans la discussion, avait du mal à accepter les idées des autres. Եվ այս մարդը ուրեմն ինչ որտեղ դժվարություն ուներ մյուսների հետ ընդունելու մյուսների մտքերը։ Je suis persuadé qu'à Arnaudville, ça ne se passe pas comme ça. Hein. Ես գիտեմ, որ Արնուվիլի եկեղեցում նման խնդիրներ չունեք։ Et cette personne, lorsque son idée ne passait pas, Եվ այս մարդը, երբ որ իր միտքը չէր ընդունվում, elle commençait un petit peu à s'exciter, մի քիչ գրգռվում էր այդ մարդը, à s'énerver, ջղայնանալ, à se mettre en colère այո, ջղայնանալ, et à être très désagréable. եւ շատ ինչ որտեղ անդուր վարկ ուներ։ Et après, quand on essaie de raisonner cette personne, Եվ երբ որ փորձում ենք այդ մարդուն ինչ որ ձևով խոսք հասկացնել կարելի ասել, en lui disant, mais tu as accepté le Seigneur dans ta vie, ասելով որ բայց դու Հիսուսն ունես քո սրտի քո tu es կյանքի մեջ։ passé par une nouvelle naissance en Jésus-Christ. Վերստին ծնունդ ունես, ապաշխարել ես։ Jésus-Christ a pardonné ton péché, tu es devenu une nouvelle personne. Հիսուս ներել է քո մեղքեր, դու նոր մարդ ես տարի ինչ որտեղ։ Et la réponse était la suivante. Պատասխանը հետեւյալն էր. Mon caractère, il est comme ça, Իմ բնավորությունը այսպես է, et vous devez m'accepter comme ça. եւ դուք պետք է ինձ ընդունեք ինչպես ես կամ։ Et nous, on lui disait non. Եվ մենք իրեն ասում ենք ոչ։ Et vous savez, c'est très important. Եվ գիտեք, շատ կարեւոր է, Et cette parole, je suis sûr qu'elle vous parle et elle me parle. ես համոզված եմ, որ այս խոսքը ձեզ խոսում է, ինձ էլ է խոսում։ Parce que regardez, si Jésus ne peut pas changer les traits de mon caractère, Որովհետև իրականապես եթե մտածենք, եթե Հիսուս չի կարող իրականապես մեր բնավորության գծերը փոխել,
qu'est-ce qu'il change alors dans ma vie? իրականապես ինչ է փոխում մեր կյանքի մեջ։ Et chacun d'entre nous, nous savons ce que le Seigneur doit changer. Եվ ամեն մեկս գիտենք, որ Տերը պետք է մեզ փոխի։ Et pas seulement chanter merci Seigneur parce que tu m'as sauvé, j'ai une place dans le ciel. Մենք չենք գալիս ուղակի ասելու «Փառք քեզ Աստված, որտեղ երկնքում պետք է շարունակել Mais փառաբանել»։ ici, sur cette terre, Բայց այստեղ երկրի վրա, dans ma propre famille, իմ ընտանիքի մեջ, dans mon entourage, իմ շրջապատի մեջ, dans mon église, իմ եկեղեցու à մեջ, mon travail, իմ աշխատանքային à վայրում, mon école, à mon université, դպրոցում, համալսարանում, si je ne suis pas différent des autres, ես եթե մյուսներից տարբեր չեմ, ça sert à quoi d'accepter Jésus-Christ? էլ ինչ միտք ունի Քրիստոսին ընդունելը։ Nous croyons qu'à la conversion, la croix de Jésus-Christ et sa résurrection, c'est une merveille. Մենք հավատում ենք, որ հանդիպելով խաչին Քրիստոսին, որ հանդիպում ենք, մեզ իրականապես պետք է վերափոխի։ Alors Salomon, il continue, il a voulu connaître la sottise et la sagesse des hommes. Ուրեմն Սողոմոն արքան շարունակում է ժողովող գրքի առաջի ուրեմն գլխի մեջ, նա շարունակում է ասելով այն մարդկանց կարելի ասել տգիտությունը, Et on se rend compte que parfois, les gens qui sont limités un petit peu au niveau soit intellectuel ou connaissance, երբեմն տեսնում ենք, որ մարդիկ ինչ որտեղ սահմանափակ են իրենց գիտության, իրենց հասկացողության, ces personnes sont Mais- parfois plus heureuses que les personnes qui se disent sages. եւ այդ մարդիկ, նման մարդիկ հնարավոր է, որ իրենք իրենց գտնեն խելացի եւ ուրախ լինեն ավելի, որովհետեւ չգիտեն շատ բաներ։ Alors on pourrait faire tout un message sur ce sujet, mais je laisse à votre pasteur de le faire un jour. Merci։ Alors, Եթե խոսանք նման մարդկանց մասին, հնարավոր է նույնիսկ մի առանձին քարոզ խոսվի, բայց ժամանակ պետք է տամ ձեր alors հովիվին, devant որպեսզի cette խոսάει։ situation, quand Salomon dit que tout est vanité dans notre monde, Ուրեմն այս խոսքի առաջ, երբ որ Սողոմոնը մտածում է աշխարհի այս մարդկանց մասին, on peut avoir différentes attitudes. մենք կարող ենք մի շարք ուրեմն տարբեր վարքեր ունենալ։ Il y en a qui vont dire, puisque la vie, elle est comme ça, Որոշ մարդիկ կարող են ասել, եթե կյանքը այսպես է, alors on va essayer de rechercher la joie et le plaisir. ուրեմն պետք է ուղղակի մենք փնտրենք ուրախությունը եւ հաճույքը։ Vous vous souvenez, l'apôtre qui nous dit la chose suivante, Հիշում եք, երբ որ առաքյալը հետեւյալ բանն է մեզ ասում, mangeons et buvons parce que demain nous allons mourir. ուտենք, խմենք, որովհետեւ վաղը պետք է մահանանք։ Et d'autres qui disent, puisque la vie, elle est pas terrible, alors essayons d'avoir une bonne vie de famille. Մյուսները կասեն, եթե կյանքը դժվար է, փորձենք վեր մեր ընտանիքի մասին հոգտանել։ Et d'autres vont dire, il y a beaucoup d'injustices dans ce monde. Մյուսները կասեն, այս աշխարհի մեջ շատ անարտարություն կա։ Je vais m'engager pour qu'il y ait plus d'égalité sociale. Ես պետք է հանց վերցնեմ եւ ինչ որ մի բաներ ջանքեր թափեմ, որպեսզի այս աշխարհի մեջ, այս հասարակության մեջ լինի արտարություն։ Et certains vont s'engager dans un combat syndical, politique, social. Եվ տարբեր ինչ որ պայքարների մեջ պետք է մտնեն, այսինքն քաղաքական, հասարակական կամ ուրիշ պայքարների մեջ Et պետք d'autres է vont մտնեն։ dire, puisque la vie passe vite, essayons d'avoir le plus possible de richesse, de l'argent. Մյուսները պետք է տանջվեն, որպեսզի իրենց կյանքի մեջ ավելի հարստություն, ավելի հաջողություններ փնտրեն։ Salomon, dans un chapitre suivant, il nous dit la chose suivante. Սողոմոն թագավորը այն մեկ ուրիշ ուրեմն գլուխների մեջ ժողովող մեկ ուրիշ բան պետք է ասի մեզ։ J'ai amassé beaucoup de richesses. Ես շատ հարստություն ձեռք բերեցի, Après moi, qu'est-ce qui va se passer? ինձանից հետո ինչ պետք է լինի։ Qui va hériter de tout cela? Ով պետք է այս փողը վերցնի, ստանա։ Mon fils, ma fille, mes enfants? Իմ երեխաները, որդիս, Mais դուստրը։ alors il se pose la question suivante, Salomon. Եվ հետեւյալ հարցը պետք է տա Oui, mais ինքնին։ si ceux qui vont hériter de cela, donc mes propres enfants, ne sont pas sages, Եթե կտակեմ ուրեմն այս փողը հարստությունը այդ երեխաներին եւ եթե նրանք իմաստուն չգտնվեն, s'ils dilapident tout cela, եթե ամբողջովին վատնեն այս փողը ça va հարստությունը, profiter à qui? ում պետք է այս փողը իրականապես վայելի, ով պետք է վերցնի Moi, j'ai ճիշտ ձևով։ transpiré pour ramasser dessous, et puis mon fils, ma fille vont dilapider tout cela. Ես քրտինք եմ թափել, այս փողը կողքի եմ դրել, հարստությունը բերել եւ իմ երեխաները պետք է փչացնեն կողքի դնեն։ J'avais un bon ami qui n'était pas dans la foi, Ես մի լավ ընկեր ունեի, որ հավատքի մեջ չէր, et
À la sueur de son front, il a réussi à avoir une grande richesse, beaucoup d'argent. Իր իրականապես ճակատի քրտինքով կարելի է ասել, կյանքերի ընթացքում կարողացավ մեծ հարստություն ձեռք բերել։ Et de son vivant, il me disait la chose suivante. Եվ երբ որ կենտանի էր, ինձ հետևյալ բաներ ասում. J'ai une fille unique, Ես մի դուստր ունեմ, միակ, mais j'ai fait un testament. բայց ես կտակ եմ, ուրեմն գրել, ստորագրել, Ma fille, elle aura que 20 à 30% de ma richesse. իմ աղջիկը իմ հարստության միայն 20-ից 30% հարստությունը պետք է Et ունենա։ je lui ai dit pourquoi. Եվ ես ասեցի ինչու։ Il m'a dit d'abord, t'inquiète pas, ça fera déjà pas mal d'argent. Ես իրեն ասեցի, մի անհանգստացի, արդեն լավ փող է այդ 20-30%-ը, լավ հարուստ կլինի։ Et puis j'ai compris que sa relation avec son gendre, son beau-fils, n'était pas terrible. Եվ ես հասկացա, որ նրա ուրեմն հարաբերությունը իր փեսայի հետ այդքան է լավ չէր։ Et il ne voulait pas qu'il y ait trop de choses qui arrivent entre leurs mains. Եվ հասկացա, որ չէր ուզում իր փեսայի ձեռքերի մեջ շատ փող ընկներ։ Et le reste de sa fortune, il a eu la bonne idée de la léguer à de nombreuses organisations humanitaires. Եվ նրա մնացած հարստությունը նա կտակեց շատ բազմաթիվ ուրեմն բարեգործական ասոցիացիաներին։ Autre point dans notre texte, il y a un temps pour tout, nous Մեկ dit ուրիշ Salomon. կետ կարելի է ասել այս ժողովող առաջի գլխի մեջ, որ կարող ենք տեսնենք Սողոմոն թագավորն ասում է, որ Un temps pour naître, ժամանակ կա ամեն ինչի, ծնվելու ժամանակ կա, un temps pour mourir, մահանալու ժամանակ un կա, temps pour rire, ծիծաղելու un ժամանակ temps կա, pour pleurer. լացելու ժամանակ կա։ Et alors quand on lit au chapitre 3 Եվ երբ որ կարդում ենք 3-րդ գլուխը, de ce livre, այս գրքի, on voit qu'en réalité, tout ce qu'on est, tout ce qu'on a, c'est un don de Dieu. տեսնում ենք, որ իրականում ինչ որ ենք եւ ինչ որ ունենք, դա Աստծո պարգև է։ Et si l'un ou l'autre dit je suis un beau garçon, une belle fille, Եթե մեկը կամ մյուսը կասի ես գեղեցիկ տղա կամ աղջիկ եմ, j'ai réussi dans ma vie, ես հաջողություն ունեմ իմ կյանքի մեջ, les gens me respectent, մարդիկ ինձ հարգում են, et ainsi de suite, tout ce qu'on peut եւ հետո dire. ինչքան բաներ ենք լսում, չէ՞ այս մասին։ N'oublions jamais que ce que je suis, ce que j'ai, c'est un don de Dieu. Չմոռանանք երբեք, որ ինչ որ ենք եւ ինչ որ ունենք, դա Աստծո պարգև է։ Et cela nous pousse à la crainte de Dieu. Եվ դա մեզ հրում է Աստծո երկյուղ ունենալու։ La crainte de Dieu, il ne faut pas le comprendre comme la peur de Dieu. Աստծո երկյուղ ունենալ չպետք է հասկանալ վախենալ Աստծուց։ La crainte de Dieu, c'est tout simplement le respect que nous avons vis-à-vis de Dieu. Աստծո երկյուղը դա այն է, որ պետք է մենք իրականապես պատվենք, մեծարենք մեր Աստծուն։ Il m'aime et je l'aime aussi. Ես sիրում եմ իրեն եւ նա ինձ sիրում է։ Il est tout pour moi. Նա ամեն ինչ է ինձ համար։ Il y a le problème de la méchanceté. Եվ դե չարության խնդրեմը կա։ Il y a des gens qui ne sont pas gentils Մարդիկ կան իրականապես բարի չեն։ et qui persistent dans leur méchanceté. Իրենց չարության մեջ ընկած շարունակում են չար լինելը։ J'espère qu'il n'y en a pas trop parmi nous ce matin. Հուսով է, որ մեր մեջ նման մարդիկ չկան։ Et vous savez, parfois, Եվ գիտեք, երբեմն la méchanceté, չարությունը c'est la conséquence de l'ignorance դա գիտության հետևանքն է, չգիտենալու հետևանքն է։ ou parfois de la bêtise. Կամ չարիքի կամ սխալի։ Salomon nous parle de l'oppression des plus faibles. Եվ Սողոմոն արքան նաև խոսում է այն մասին, որ այն թույլերին, այսինքն սեղմում են, ճնշում են։ Rien n'a changé aujourd'hui. Ոչ մի բան չի փոխվել այսօր էլ։ Le fort, le faible, Զորերը, թույլը, celui qui a la puissance et celui qui est délaissé. նա որ զորավոր է եւ նա որ լքված է։ Et alors, c'est comme si Salomon faisait un appel à la simplicité. Եվ ինչ որտեղ Սողոմոն թագավորը ինչ որ կոչ է անում մի հասարակ լինելուն։ À l'humilité, Խոնարհության, pour s'approcher de Dieu, որպեսզի Աստծուն մոտենանք։ pour parler avec Dieu. Խոսենք Աստծո հետ։ Mais vous savez, pour parler avec Dieu, Եվ գիտեք խոսելու Աստծո հետ il faut d'abord l'écouter. պետք է առաջի հերթին լսել։ Et Salomon insiste encore en disant la sagesse vaut mieux qu'un héritage. Սողոմոն թագավորը կասի, որ իմաստությունը ավելի լավ է, քան թե ինչ որ հարստություն։ Allez, vous voulez qu'on fasse un petit jeu là entre nous? Մի խաղանք համաձայն եք, եթե կուզեք։ Sous forme d'une question très simple. Ուղղակի հասարակ հարց պետք է տանք։
est-ce que je préfère recevoir de la part de Dieu la sagesse qui vient d'en haut, Ես նախընտրում եմ Աստծուց ստանալու այն իմաստությունը, որ վերից է գալիս, ou est-ce que je préfère un héritage avec beaucoup d'argent? թե ես կնախընտրեմ այն հարստությունը, որ երկիրն է տալիս։ Ah là là. Mais ne répondez pas à haute voix. Hein. Բարձրացան մի Chacun պատասխան։ répond dans son cœur. Ամեն մարդ իր սրտի մեջ թող պատասխանի։ Alors je vais vous dire un petit secret. Մի գաղտնիք ձեզ ասեմ։ Si vous répondez la sagesse, Եթե դուք ընտրեք իմաստություն, celle qui vient d'en haut, այն որ վերից է գալիս, ah, c'est pas impossible de recevoir autre chose aussi. համոզված եղեք, հնարավոր է որ ավելին ստանաք, մյուսներն էլ ստանաք։ Mais si c'est l'inverse qui vous intéresse, Բայց եթե հակառակ ավելի շատ հարստությունն է ձեզ հետաքրքրում, vous risquez de ne jamais recevoir cette sagesse qui vient d'en haut. վտանգը կա, որ երբեք երկնքից այդ իմաստությունը չստանաք։ Et au chapitre 8, Salomon dit la chose suivante. Եվ 8-րդ գլխի մեջ ժողովողը մեզ ասում է. Je sais aussi que le bonheur est pour ceux qui craignent Dieu. Ես գիտեմ, որ ուրախությունը, երջանկությունը գալիս է նրան, ով Աստծուց երկյուղ ունի։ Il y a une autre vanité dans la vie. Մեկ ուրիշ ունայնություն կա կյանքի մեջ։ Et Salomon se pose la question. Եվ Սողոմոնը կրկին հարց է տալիս. Pourquoi certaines épreuves arrivent au juste? Ինչու համար որոշ փորձություններ արտարներին է դիպչում։ Les justes sont ceux qui, en Jésus-Christ, ont reçu le salut, la vie nouvelle. Արտարները նրանք են, ովքեր ընդունեցին Քրիստոսին իրենց կյանքի մեջ, Dans իրենց le սրտի sens où nous մեջ։ sommes justifiés. Pour Dieu, nous sommes justes. Մենք ինչ որտեղ Աստծո համար արտարացվել ենք։ Pourquoi, lorsque je suis converti, né de nouveau, enfant de Dieu, Ինչու համար երբ որ ես ապաշխարել եմ, Աստծո զավակ եմ դարել, il arrive des épreuves terribles, իմ կյանքի մեջ փորձություններ են լինում։ des problèmes de santé, Առողջական խնդիրներ, des échecs dans la vie, անհաջողություն, des décès prématurés. մահ ոչ ժամանակին, Hier soir, une personne de l'église, je ne sais pas pourquoi, s'est approchée de nous. Nous étions avec Sylvie au fond. Avec mon երեք épouse. իրիկուն մեկ մարդ մեզ մոտեցավ իմ կնոջը եւ ինձ Une sœur de l'église qui a partagé la peine d'avoir perdu un fils jeune. եւ մեզ հետ կիսվեց այն փաստով այն տխուր նորությունը, որ երիտասարդ զավակ է կորցրել։ Et on peut se poser des questions. Եվ կարող ենք իրոք մտածել այս մասին։ Et peut-être qu'on n'a pas forcément la réponse à Եվ cette իրականում question. պատասխանը չունենք այս հարցի, Mais je sais en qui j'ai cru. բայց ես գիտեմ ում եմ հավատում։ Et la réponse, nous pouvons la recevoir aujourd'hui. Եվ պատասխանը այսօր կարող ենք ստանալ։ Et peut-être dans certains cas, nous la recevrons que dans l'éternité. Եվ հնարավոր է, որ ուրիշ դեպքերում հավիտենականության մեջ ստանանք պատասխանը։ Alors nous voulons terminer ce moment. Կուզենանք վերջացնել այս պահը, Je ne sais pas si j'ai dépassé le temps. Et parce que je demandais s'il y avait une horloge, une montre dans l'église. Il y a des églises, vous savez, qui ont des grandes horloges pour que le prédicateur la regarde. Et... je t'ai dit je suis à côté, hein. Tu es dans les temps. Il y a au chapitre 11 et au verset 1er cette belle parole. 11-րդ գլխի մեջ այս գեղեցիկ խոսքերը կա։ Jette ton pain sur la face des eaux, Գցիր քո հացը ջրի երեսին car avec le temps, tu le retrouveras. եւ ժամանակին տասկում դու պետք է այն գտնես։ Et nous avons un Dieu merveilleux et très fidèle. Եվ գիտեք մենք սքանչելի Աստված ունենք եւ հավատարիմ Աստված։ Vous savez, tout ce que nous vivons avec le Seigneur, Գիտեք ինչ որ ապրում ենք Տիրոջ հետ Աստծո հետ։ tout ce que nous vivons conduit par son Saint-Esprit. Ինչ որ ապրում ենք առաջնորդված իր Սուրբ Հոգով։ Tôt ou tard, Ուշ թե շուտ nous voyons le résultat. մենք կտեսնենք արդյունքները։ Le Seigneur n'est pas un Dieu qui a un bâton et qui est prêt à nous donner un coup sur la tête à chaque écart. Տերը մի Աստված չէ, մի հայր չէ, որ ինչ որ կավազան ունի եւ ամեն մի սխալի դեպքում մեզ ուզում է հարվածել։ Le Seigneur a plutôt le bâton du berger pour nous montrer le chemin. Ոչ նա բարի հովիվի այո կավազան ունի, երբ որ մենք դուրս ենք գալիս, ուզում է մեզ ճանապարհը ցույց տա։
Au chapitre 12, au verset 1er, il est dit 12-րդ գլխի մեջ Réjouis-toi dans ta jeunesse. քո երիտասարդ տարիքում ուրախ եղիր։ Alors, tous les jeunes qui sont ici, Բոլոր երիտասարդները որտեղ այստեղ են հիմա։ si le Seigneur est avec vous, sachez qu'il y a un beau chemin devant vous. Եթե Տերը քեզ հետ է, ձեզ հետ է, եթե դու Տիրոջ հետ եք, գիտեցեք լավ կյանք ունեք։ Et profitez pendant que vous êtes jeunes pour marcher avec le Seigneur, avoir de belles expériences. Վայելեք ինչ որտեղ առիթից օգտվեք, երբ որ երիտասարդ եք, ավելի շատ Տիրոջը ծառայեք եւ ապրեք Տիրոջ համար։ Alors toujours à ce chapitre 12, il y a cette parole. Կրկին այս 12-րդ գլխի մեջ ժողովող Crains Dieu et observe ses commandements. երկյուղ ունեցիր Աստծո եւ նրա պատվիրանները կատարիր։ Et ça sera notre conclusion. Եվ դա մեր վերջաբանը պետք է լինի։ Crains Dieu, donc respecte-le, Մեծարիր, երկյուղ ունեցիր։ aime-le, Սիրիր Աստծուն։ prends-le comme un père, Նրան վերաբերվիր որպես մի հայր, prends-le comme un conducteur առաջնորդ et observe ses commandements. եւ նրա պատվիրանները կատարիր։ Vous savez, le chrétien n'a pas la science infuse. Գիտեք քրիստոնյան ինչ որ չունի ամբողջ գիտությունը, չգիտի ամեն ինչ։ Le chrétien a sa force dans la parole. Քրիստոնյան իր զորություն ունի խոսքի միջոցով, խոսքի վրա Cette հիմնվելով։ parole qui nous ouvre le chemin, Այս խոսքը, որ մեզ ճանապարհ է բացում, cette parole qui nous garde, այս խոսքը, որ մեզ պահպանում է, cette parole qui nous unit. այս խոսքը, որ մեզ միացնում է։ Que le Seigneur bénisse ce matin ce que nous avons lu. Թող Աստված օրհնի մեզ, ինչ որ կարդացինք։ Si c'est vrai que tout est vanité dans ce monde, Այո, եթե իրականում ունայնություն այս աշխարհի մեջ, mais avec le Seigneur, tout est bonheur. բայց Տիրոջ հետ ամեն ինչ ուրախություն է եւ օրհնություն է։ Soyez bénis. Amen. Աստված օրհնի բոլորին։ Le Seigneur te bénisse. Merci beaucoup.